Մենք շրջափակված ենք նրանցով, ումով շրջափակված ենք։ Մենք չենք կարող մեր հարևանին փոխել։ Սա բնականon չի։ Որ փոխենք մեր փոխանակություն կատարեն վերջացնենք։ Հիմա ինչքան կարելի է անդադ խոսել հայրենիքի մասին, ստանալ այդ անկախ հայրենիքը, հետո ասել, բայց մի քիչ լավ տեղ չի, հարևանները լավը չեն։ Հետո այն ինչ որ ի վերուս տրված է եւ մենք չենք կարող փոխել, դրա մասին խոսելն անիմաստ է։ Այո, կան մոդելներ, որոնք ինչ որ արդյունավետություն ապահովում են։ Եվ պետք է հասկանալ, եթե լեզու չեն գտել հարևանների հետ, մինչև լեզու գտնելը շրջափակման պայմաններում պետք է աշխատենք։ Իդեպ, ասենք թե շրջափակումը վերացավ։ Դու կարծում եք մի հատ թուղթ է ստորագրելու ու հավերժ շրջափակումը վերանա, դա չի լինելու։ Այդ հարևանների հետ մենք ունենք պայքար։ Մենք գտնում ենք քաղաքակրթությունների բախման կիզակետում։ Հասկացաք։ Եվ այդ քաղաքակրթությունների բախման կիզակետում մեզ հեշտ կյանք չի սպասվում։ Տեսեք ինչ է կատարվում։ Արաբական այդ ամբողջ հեղափոխությունները, Ալ-Կաիդան, բախումը քրիստոնեական աշխարհի հետ։ Տեսեք Եվրոպայի ապա իսլամացումը, բացահայտորեն դասվում է, այդ հարվածը մեզ վրա է գալիս, չէ՞։ Ուրեմն մենք պիտի հասկանանք, որ մենք հեշտ իրավիճակում չենք գտնվում։ Իդեպ մենք տուն չպետք է տանք քրիստոնյա մահմեդական հակասությանը։ Լինելով այդ կիզակետում, թե չէ ոտնատակ կլինենք։ Այդ կիզակետում ապրելու երկու ձև կա։ Մարտնչել, ու մեզ շրջափակում ես, սրան պետք է պատրաստ լինես, իսկ գուցե նաև փորձել լինել քաղաքակրթությունների շփման միջնորդ ու աշխատել, սա էլ պետք է մտածես։ Ես կարծում եմ երկուսն էլ պետք է անել։ Համակցել այս երկու մոտեցումը։ Եվ սա պետք է լինի մեր ազգի վերապրելու ձևը, տեխնոլոգիան, եթե ուզում եք իմանալ։ Լավ իմանալով, որ նրանք մեզ հակառակորդ են, լավ իմանալով, որ կարող են բացել, փակել եւ զարգանալով այդուհանդերձ այնպես, որ երբեք այնքան դիվերսիֆիկացված լինել, որ երբեք որևէ մի շրջապակում մեր հարցերը չլուծի, մեզ այսպես ասած քոքի չկտրի, մեր տնտեսությունը, մեր սոցիալական պայմանները եւ այլն։ Ես այսպես եմ տեսնում Հայաստանի հետագա զարգացման տեսլականը։